Բարի երեկո, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը աշխատանքային այցով Սոչիում է, այնտեղ հանդիպել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ, ավելի ուշ կկայանա Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի առաջնորդների երկկողմ հանդիպումը։ Նման ձևաչափով վերջին հանդիպումը մոտ 1 տարի առաջ էր, իսկ հոկտեմբերի սկզբին Հայաստանի և Ադրբեջանի նախագահները հանդիպել էին Արևմուտքի ջանքերով, հայտարարելով մինչև տարեվերջ խաղաղության պայմանագիր ստորագրելու մտադրության մասին։ Надо все-таки когда-то его завершать, согласен с этим. Այս հակամարտությունն արդեն տասնամյակներով է շարունակվում և պետք է ինչ-որ կերպ այն ավարտել։ Գիտեմ, որ դուք դրա համար քաղաքական կամք ունեք և մենք ամեն կերպ աջակցում ենք։ Հիմա երրակողմ ձևաչափով կգտնենք այն առանցքային պահերը, որոնց շնորհիվ կկարողանանք առաջ շարժվել։ Սոչիում Ռուսաստանի նախագահի հետ հանդիպմանը Հայաստանի վարչապետը այսօր կրկին հայտարարել է, թե ընդունում է Ղարաբաղյան խնդրի շուրջ ռուսական կողմի առաջարկները, շեշտելով, թե ռուսական կողմն էլ պետք է կատարի իր խոսքը։ На прошлой неделе на площадке Վալդայսկովի դիսկուսիա։ Անցած շաբաթ Վալդայի ակումբում դուք շոշափեցիք Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի հարցը, ընդգծելով, որ այդ գործընթացի շատ կարևոր պարամետրեր, որոնք կապված են Լեռնային Ղարաբաղի հետ, связаны с Нагорным Карабахом, утверждая, что вы поддержите выбор тех принципов, в пользу которых выразится армянская сторона. Փապկի վերջին փակնիստում ես ասել եմ եւ հիմա էլ կրկնում եմ, որ Ղարաբաղի մասով մեզ համար ընդունելի են այն մոտեցումները, որոնք առաջարկում է ռուսական կողմը։ Հուսով եմ, որ այսօր կպաշտպանենք այդ առաջարկները երրակողմ հանդիպումից հետո հնարավոր հայտարարության մեջ։ Թե ինչ մոտեցումների մասին է խոսքը, Փաշինյանը այսօր Պուտինի հետ հանդիպմանը չի հստակեցրել, սակայն նշել է, հայկական կողմը հուսով է, որ այսօր ստորագրվելի երկկողմ հայտարարությունում հղում կլինի ռուսական կողմի ներկայացրած այդ փաստաթղթին։ Ընդ որում Փաշինյանը Պուտինին վստահեցրել է, որ ռուսական առաջարկները չեն հակասում այն պայմանավորվածություններին, որ ավելի վաղ ձեռք էին բերվել Պրահայում Եվրամիության միջնորդությամբ, և ընդհանրապես շեշտել է Փաշինյանը, ինքը Արևմտյան միջնորդությամբ անցկացվող հանդիպումներում հաշվի է առնում նախագահ Պուտինի հայտարարությունները։ Այս կետերից բացի Փաշինյանը հարց է դրել նաև Հայաստանից ու Ղարաբաղից ռուս խաղապահների վերահսկողության տակ գտնվող տարածքից ադրբեջանական զորքերի դուրս բերման անհրաժեշտության մասին, շեշտելով, թե ռուսական կողմը պետք է հստակ դիրքորոշում հայտնի։ Ընդ որում Հայաստանի վարչապետը հիշեցրել է, որ հայկական կողմը դաշնակից Ռուսաստանի հորդորով էր համաձայնել Ադրբեջանի հետ դելիմիտացիա սկսել, մի կողմ դնելով սահմանին կայունության ու անվտանգության մեխանիզմներ ստեղծելու նախապայմանը։ Позиция России заключалась в том, что само формирование комиссии по делимитации его Ռուսաստանի դիրքորոշումն այն էր, որ սահմանազատման հանձնաժողովի ձևավորումը հենց եւ դրա աշխատանքը կդառնա սահմանների անվտանգության մեխանիզմ։ Այն ժամանակ մենք համամիտ չէինք սրա հետ, բայց ի վերջո որոշեցինք հույս դնել մեր ռազմավարական դաշնակցի Ռուսաստանի մեկնաբանության վրա։ Ասաց Փաշինյանը, հիշեցնելով, որ չնայած ռուսական կողմի հավաստիացումներին, Ադրբեջանը սեպտեմբերի 13-ին հարձակվել է Հայաստանի վրա, օկուպացնելով նոր տարածքներ։ Խոսելով տարածաշրջանի հապաշրջափակման մասին, Հայաստանի վարչապետը կրկին նշել է, որ Հայաստանը շահագրգռված է այս հարցում միաժամանակ ընդգծել։ Հայաստանի տարածքով անցնող ուղիները պետք է լինեն Հայաստանի լիակատար հսկողության տակ և գործարկվեն ըստ Հայաստանի օրենսդրության։ Ռուսաստանի դաշնային սահմանապահ ծառայությունը պետք է վերահսկի վերնշված պայմանավորվածությունների կատարումը, ընդգծել է Հայաստանի վարչապետը։ Երբ է սկսվելու երրակողմ հանդիպումը և ինչ է հանդիպմանը ստորագրվելու, հայտնի չէ։ Այս հանդիպումից առաջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ կա Արցախի հարցի կարգավորման երկու ռուսաստանյան և արևմտյան ընկալում առանց մանրամասներ հայտնելու, և հավելել, որ համաձայն են աշխատել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման վերաբերյալ Ռուսաստանի ներկայացրած հիմնական սկզբունքների և պարամետրերի շուրջ։ Ընդդիմադիրները թերահավատ են այս հարցում։ Շաբաթավերջին դիմադրություն շարժումը տևական դադարից հետո դարձյալ հանրահավաք է հրավիրել։ Սոչիում Փաշինյան Պուտին Ալիև հանդիպմանը վերջնական ոչ մի փաստաթուղթ
Ընդդիմադիր պատգամավոր Իշխան Սաղաթելյանի կանխատեսումներով չի ստորագրվի։ Հայաստանի ղեկավարը օրեր առաջ հայտարարել էր, թե Երևանը պատրաստ է աշխատել ռուսական առաջարկի շուրջ։ Ընդդիմադիր պատգամավորը սա անարժեք խոսք է որակում։ Երբ որ ինքը հայտարարում է, որ ես կողմ եմ ռուսական կողմի ներկայացրած առաջարկներին, դա որևէ արժեք չունի, քանի դեռ ինքը հստակ չի հայտարարում, որ մերժում է այն մյուս տարբերակ։ Այսինքն տարբերակ, որը սահմանափակում է Արցախի ինքնորոշման իրավունքը եւ առհասարակ Արցախի հարց։ Քանի դեռ ինքը այդ հայտարարությունը չի արել, մնացածը բառախաղ է, մնացածը կրկին հասարակությանը մոլորեցնելու եւ միջազգային հանրության հետ գավառական ճարպկությամբ ինչ որ քաղաքականություն վարելու եւ մանևրելու փորձերը։ Թվիտերի իր էջում Հայաստանի վարչապետը 3 օր առաջ էր գրել, որ Երևանը դեռ սեպտեմբերի սկզբին է համաձայնել աշխատել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջպետական հարաբերությունների հաստատման Ռուսաստանի ներկայացրած հիմնական սկզբունքների եւ պարամետրերի շուրջ։ Փաշինյանը հավաստիացրել է, որ Հայաստանը պատրաստ է դա հաստատել Սոչիում, միաժամանակ հույս հայտնելով, որ Ռուսաստանը կպաշտպանի իր իսկ առաջարկները։ Հաջորդ օրը քաղաքացիական պայմանագիր կուսակցության համագումարում վարչապետը հաստատեց նաև, որ կա Արցախի հարցի կարգավորման երկու ռուսաստանյան եւ արևմտյան ընկալում, բայց մանրամասներ չհայտնեց։ Փաշինյանը նաև իրականության հետ կապ չունեցող էր համարել այն լուրերը, թե ռուսական առաջարկը դրական է Հայաստանի համար, իսկ արևմտյանը բացասական։ Կներեք, սա իրականության հետ ընդհանրապես ոչ մի կապ չունի։ Վարչապետի հրաժարականը պահանջող դիմադրության շարժման առաջնորդ ընդդիմադիր Սաղաթելյանը տարակուսում է այդ դեպքում, ինչու էր Փաշինյանը դեռ սեպտեմբերին պնդում, իբր թե սեղանին որևէ փաստաթուղթ չկա, երբ հիմա երկու տարբերակի մասին է ակնարկում։ Այն որ նայում էր ժողովրդի աչքերին, ասում էր փաստաթուղթ չկա, խափել է։ Այդ փաստաթղթերը իր դարակում դրած էր։ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունը ունի կարմիր գիծ, թե չէ։ Դիմադրության շարժումը նոյեմբերի 5-ին մի քանի շաբաթվա դադարից հետո Ֆրանսիայի հրապարակում դարձյալ հանրահավաք է կազմակերպում։ Սաղաթելյանը հիշեցնելով Ստեփանակերտի երեկվա ցույցը կարծում է, որ այն նոր թափ է տալու իրենց պայքարին։ Ընդդիմադիր պատգամավորի խոսքով Արցախից հստակ ուղեր ցեղեցին հայ ժողովրդին, որ Արցախը Ադրբեջանի կազմում չի լինելու։ Հիմա ըստ Իշխան Սաղաթելյանի գնդակը Հայաստանի դաշտում է։ Փաշինյան Ալիև Պուտին հանդիպման նախորդին Արցախի խորհրդարանում արտահերտ նիստեր հրապարակում մեծ հանրահավաք, որտեղ հայտարարվեց անընդունելի է ցանկացած առաջարկ, ցանկացած փաստաթուղթ, որտեղ Արցախը կդիտարկվի որպես Ադրբեջանի մաս։ Պատգամավորներն էլ հայտարարությամբ դիմել են Ռուսաստանին, առաջարկելով Մոսկվային ներդնել քաղաքական եւ ռազմական լրացուցիչ մեխանիզմներ Արցախի անվտանգությունն ապահովելու համար։ Արցախում հույս ունեն նաեւ, որ ռուս խաղաղապահների առաքելությունը Մոսկվան կերկարաձգի։ Արցախում ակնկալում են, որ Ռուսաստանը կերկարացնի խաղաղապահ առաքելության ժամկետը այնքան, քանի դեռ Ղարաբաղյան հակամարտությունը լուծում չի ստացել։ Ազատությանը հայտնեց Արցախի խորհրդարանի իշխող Ազատ Հայրենիք ԿՄԴ խմբակցության ղեկավար Արթուր Հարությունյանը։ Ղարաբաղի խորհրդանական բոլոր ուժերը 3 արտահերտ նիստում հայտարարություն ընդունեցին, խնդրելով Ռուսաստանին շարունակել ապահովել Արցախի ժողովրդի անվտանգությունը եւ այդ նպատակով ներդնել քաղաքական եւ ռազմական լրացուցիչ մեխանիզմներ։ Նախ ռազմական առումով խոսքը վերաբերում է տարբեր մեխանիզմներ, այդու նաև խաղապահների ժամկետի երկարաձգում մինչև հարցի կարգավորման ավարտ։ Իսկ թվականակի ավելացում դա նախատեսում է։ Դրա համար մենք ընդհանուր ենք նշել, որպեսզի դրա մեջ նաև մտնում է ըստ անհրաժեշտության քանակի ավելացման, ըստ անհրաժեշտության սպառազինության փոփոխություն, այսինքն ամբողջական համակարգը, անվտանգային համակարգը ապահովելու համար բոլոր մեխանիզմները։ Իսկ ամենակարևորը այդ մասով խաղապահ գործունեության ժամկետի երկարաձգում միջև հարցի վերջնական կարգավորումը։ Արցախի խորհրդարանի ընդդիմադիր դաշնակցություն խմբակցության ղեկավար Արթուր Մոսյանն ազատության այդ զրույցում նշեց, որ թեև ռուսական խաղաղապահ առաքելությունը իրականացնում է Արցախի պաշտպանությունը, բայց ժամանակ առ ժամանակ որոշակի թերություններ են իհայտ գալիս, օրինակ փարուխի դեպքերը։ Այդ պատճառով իրենք առաջարկում են Ռուսաստանին լրացուցիչ ռազմական մեխանիզմներ ներդնել, որպեսզի բարձրացնեն անվտանգության մակարդակը եւ խաղաղապահ ուժերը կարողանան ժամանակին արձագանքել ադրբեջանական սադրանքներին։
Այս տարվա մարտին ադրբեջանական զինուժը ռուս խաղապահների ներկայությամբ ներխուժել էր Փարուխ գյուղ, գրավելով կարևոր նշանակություն ունեցող Խարագլուխ բարձունքի մի մասը։ Չնայած պաշտոնական Երևանի հայտարարություններին, որ ռուսական կողմը իր պատասխանատվության գոտուց պետք է ապահովի ադրբեջանցիների դուրսբերումը, տեղացիների փոխանցման Փարուխում և Խարագլուխում որևէ փոփոխություն չկա։ Թե քանակի ավելացում կլինի, թե որակի ավելացում կլինի, որպեսզի այդ խնդիրները չլինեն։ Մենք մեր խնդիրն է, որ այդ անվտանգությունը լրիվությամբ ապահովեն։ Հիմա եթե իրանք այդ թվականակով, բայց ուրիշ մեխանիզմներով ապահովեն, ապահովեն, եթե թվականակն է խնդիրը ավելացնեն, մենք կոնկրետ չենք ասել կամ թվականակ կամ բան։ Արցախում ակնկալում են, որ ռազմականից բացի նաև քաղաքական հարթակ ստեղծվի Ռուսաստանի հետ երկխոսություն իրականացնելու համար։ Կունենա Մոսկվան Արցախում մշտական ներկայացուցիչ, թե պարզապես վերջինս ժամանակ առ ժամանակ կայցելի Ստեփանակերտ, ըստ իշխող խմբակցության ղեկավարի էական չէ։ Կարևորը քաղաքական քննարկումներ իրականացնելու հնարավորություն ստեղծվի։ Մենք կարծում ենք, որ ժամանակն է նաև քաղաքական որոշակի երկխոսություն ունենալու, այսինքն ներկայացություն ունենալու, ինչ որ ձև քաղաքական հարցերը քննարկելու, ոչ միայն հումանիտար կամ ենթակառուցվածքների կամ խաղապահ զորակազմի գործունեության հետ կապված հարցերի, այլ նաև քաղաքական որոշակի քննարկումներ ունենալու։ Դա վերաբերվում է բանակցային գործընթացին։ Օրինակ հյուպատոսություն, այո, ճիշտ եմ հասկանում, ասենք հյուպատոսությունը։ Դա անունը ինչ կդնվի, դե ես այս բանին չեմ կարող ասել, բայց ամեն դեպքում մենք կարծում ենք, որ արդեն ժամանակն է, որ մենք էլ մեր քաղաքական քննարկումները անմիջապես ունենանք Ռուսաստանի զարշության հետ։ Արդյոք լավ է ստատուս քվոյի պահպանումը Արցախի համար։ Արցախի ազգային ժողովի նախկին պատգամավոր Վահրամ Աթանասյանը կարծում է, մի կողմից այն լավ է, խաղապահները կանգնած են, պետական կառույցները գործում են, բայց անորոշությունը, ինչպես նախկինում, առաջիկա տասնամյակներում ևս կարող է իր բացասական ազդեցությունն ունենալ։ Նույնիսկ եթե սողացող պատերազմի հանգամանքն էլ բացառենք, ապա անցած 25-26-27 տարիներին անորոշությունը իր գործը արել է Արցախում նաև դեմոգրաֆիկ առումով։ Եվս 20 տարի Արցախի հարցի կարգավորման արկախումը ինչ ազդեցություն է ունենալու Արցախում ապրող մարդկանց վրա, ինչ սոցիալ-տնտեսական երաշխիքներ է ունենալու Արցախը։ Ես հասկանում եմ, ստատուս քվոն դրական է այն առումով, որ խաղապահները մնում են, փաստացի Արցախի պետական համակարգը գործում է, փաստացի ինստիտուցիոնալ կառույցները, քաղաքական համակարգը եւ այլն իրենց ֆունկցիոնալ նշանակությունը պահպանում են։ Բայց եթե այսօր կամ ասենք տեսաների ապագայում կնքվելիք հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման պայմանագրում միայն նշված է լինելու, որ հարցը կարող է քննարկվել հետագայում և չեն լինելու հարցի կարգավորման սկզբունքների գոնե ուրվագծումներ չեն լինելու, ապա սա համենայնդեպս ես օպտիմալ տարբերակ չեմ համարում։ Իսկ ձեր մտահոգություններին կավելացնեք նաև, թե ինչ տեղի կունենա ռուս-ուկրաինական պատերազմի ավարտին, այսինքն Ռուսաստանը այդ պատմությունից թուլացած, ուժեղացած դուրս կգա, ինչ վիճակում կլինի տարածաշրջանում։ Դե գիտեք, ամենալրջագույն հարցը հենց այդ է, թե 1 տարի հետո կամ 5 տարի հետո մենք ինչպիսի Ռուսաստանի հետ ենք գործ ունենալու, ով է լինելու Ռուսաստանի Դաշնության նախագահը, տեղի ինչ տրանսֆորմացիաներ են տեղի ունենալու բուն աշխարհակաղակական իմաստով, այսինքն ինչ աշխարհակարգ ենք ունենալու մենք 5 տարի հետո կամ 3 տարի հետո, մենք այս պահին չգիտենք, եւ հույս կապել ինչ որ անորոշ գրառումների կամ անորոշ նկատառումների հետ այս այնքան էլ օպտիմալ կգտնում, օպտիմալ չեմ համարում։ Ադրբեջանի և Իրանի արտգործնախարարներ Ջեյհուն Բայրամովը և Հոսեյն Ամիր Աբդոլահյանը երեկ կայացած հեռախոսազրույցում քննարկել են իրավիճակը Հարավային Կովկասում, ասված է երկու կողմերի տարածած հաղորդագրություններում։ Իրանական իրնապետական լրատվական գործակալության հաղորդագրության համաձայն Աբդոլահյանն ասել է, որ Իրանը Կովկասում վեճի լուծման ճիշտ ճանապարհը համարում է 3+3 ձևաչափը և տարածաշրջանային մեխանիզմները։ Օտար տերությունների ներկայությունը տարածաշրջանում ավելի է բարդացնում վեճերը, հետևաբար
մենք դեմ ենք նրանց ներկայությանը, հայտարարել է Իրանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը, նշելով, որ տարածաշրջանի անվտանգությունը կենսական կարևորության հարց է տարածաշրջանի բոլոր երկրների համար և որ Իրանը Ադրբեջանի անվտանգությունը իր անվտանգությունն է համարում։ Իրանական կողմի փոխանցմամբ Բայրամովը բարձր է գնահատել այն փաստը, որ իրանցի գործընկերը զանգահարել է և ներկայացրել տարածաշրջանում խաղաղության և կայունության ամրապնդման ուղղված միջնորդական ջանքերի շրջանակներում Հայաստանի պաշտոնյաների հետ բանակցությունների արդյունքները։ Ադրբեջանի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը նույնպես վստահեցրել է, որ դեմ է օտար ուժերի ներկայությանը և տեղակայմանը տարածաշրջանում և իր երկրի համաձայնությունն է հայտնել տարածաշրջանային համագործակցության, այդ թվում 3+3 ձևաչափով փոխանցում է Իռնան։ Այսօր Ուկրաինայում պատերազմի 250-րդ օրն է, հրթիռակոծվել է մայրաքաղաք Կիևը, խափանվել է էլեկտրա և ջրամատակարարումը, քաղաքի մի մասը զրկվել է կապից։ Ուկրաինայի արտգործնախարարը հայտարարել է, որ Ռուսաստանը կռվում է խաղաղ բնակչության դեմ։ Միևնույն ժամանակ Ուկրաինայի նախագահը հայտարարել է, որ Դոնեցկում ռուսական հարձակումը ուկրաինական ուժերը հետ են մղել։ Կիևը վաղ առավոտյան ենթարկվել է հրթիռակոծության պայթյունների որոտ, ծուխը քաղաքի վրա, թիրախը քաղաքացիական ենթակառուցվածքն է։ Մոտ 350,000 բնակարանների լույսը անջատվել է, քաղաքապետ Վիտալի Կլիչկոն Telegram ալիքում հայտնել է, որ քաղաքի մոտ 80%-ի ջրամատակարարումը խափանվել է։ Շատ թաղամասերում չի գործում նաև բջջային կապը։ Նախապատերազմյան Կիևում բնակիչների թիվը մոտ 2,900,000 էր։ Ռուսները թիրախավորել են նաև այլ բնակավայրեր։ Ուկրաինայի մեծությամբ երկրորդ քաղաքի Խարկովի ղեկավար Իհոր Տերեխովը ասել է, որ երկու հրթիռ հարվածել են կարևոր ենթակառուցվածքներին։ Երկրի կենտրոնում գտնվող Վիլնիցան, ըստ նահանգապետ Սերհի Բորզովի, հրթիռների կրակի տակ է հայտնվել։ Ռուսները հարվածել են Պոլտավայի և Կիրովոհրադի շրջաններին։ Պարտվող ռուսները քաղաքացիական հիմնարկներ են թիրախավորում, Telegram ալիքում գրել է նախագահ Վլադիմիր Զելենսկու աշխատակազմի ղեկավար Անդրի Երմակը։ Ռազմաճակատում կռվելու փոխարեն ռուսները խաղաղ բնակչության դեմ են պատերազմում, հայտարարել է արտաքին գործերի նախարար Դմիտրո Կուլեբան։ Սա ըստ փորձագետների ռուսական տակտիկան է՝ զմռան շեմին հնարավորինս մեծ վնաս հասցնել լույսի, գազի, ջրի, ջերուցման և կապի համակարգերին, ահուսարսապ տարածելով կոտրել մարդկանց կանքը և դիմադրելու ունակությունը։ Ուկրաինացիները միջդեռ պնդում են, թե տեղի չեն տա։ Երեկ նախագահ Վլադիմիր Զելենսկին իր ավանդական գիշերային ուղերձում հայտնել է, որ Չոպ քաղաքից բանակին միացած սահմանապահների ստորաբաժանումը կարողացել է ետմղել ռուսների կատաղի գրոհները Դոնեցկի շրջանում։ На відміна проявили себе воїни-прикордонники Чопського загону, які зараз у складі Сил оборони України захищають нашу державу на Донеччині. Մեր սահմանապահները փայլուն են գործել, ասել է Զելենսկին։ Այս պատերազմը նաև ակամա տարածվում է հարևան երկրների վրա։ Ուկրաինական հոպը փորձում է ոչնչացնել ռուսական հրթիռները։ Այսօր առավոտյան նրանք վայր են գցել մի ռուսական հրթիռ, որը ընկել է Վիննիցայի շրջանի հարևանությամբ գտնվող Նասլավչա մոլդովական բնակավայրի տարածքում։ Պայթյունից մարդիկ բարեբախտաբար չեն տուժել, բայց մի քանի տներում պատուհանները ջարդու փշուր են եղել։ Անցած շաբաթ օրը Մոսկվան հայտնել է ՄԱԿ-ի և Թուրքիայի միջնորդությամբ ամիսներ առաջ ուկրաինացիների հետ կնքած այսպես կոչված հացահատիկի գործարքից դուրս գալու մասին։ Այդ գործարքով ռուսների կողմից արգելափակված Ուկրաինայի Սևծովյան նավահանգիստներում գտնվող ցորենի, բուսական յուղի և այլ մթերքի միլիոնավոր տոննաներ պետք է բեռնատար նավերով ապահով դուրս հանվեն և փոխադրվեն հասցեատերերին։ Ռուսներն ասում են, թե դուրս են գալիս գործարքից, քանի որ ուկրաինական անօթաչուները Սևաստո Պոլում հարվածներ են հասցրել Սևծովյան նավատորմին։ Միացյալ Նահանգները և Եվրոպական Միությունը շանտաժ և անպատասխանատու որոշում են անվանել Մոսկվայի այդ քայլը։ Մինչդեռ ՄԱԿ-ը, Թուրքիան և Ուկրաինան հայտնել են, որ համաձայնեցրել են հացահատիկային միջանցքով նավերի երթևեկության ուղիները և ժամանակացույցը։ Այդ մասին խոսել է Թուրքիայի նախագահը։ Her ne kadar Rusya kendisi için aynı kolaylıkların gösterilmemesi sebebiyle Եթե նույնիսկ Ռուսաստանը վարանի, քանի որ նույն օգուտները չի ստանում, մենք վճռականորեն կշարունակենք մարդկությանը ծառայելու ջանքերը, ասել է Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Ըստ ՄԱԿ-ի փորձագետների, եթե ուկրաինական պարենը չհասնի մերձավոր Արևելք և Աֆրիկա, այդ տարածաշրջանում տասնյակ միլիոնավոր մարդիկ սովի կմատնվեն։
Հնդկաստանի արևմտյան Մորբի քաղաքում կամրջի փլուզման հետևանքով 100-ից ավելի զոհ կահայտնում են հնդկական պարբերականները։ Հաղորդագրությունների համաձայն փլուզման պահին կամրջի վրա 100-ավոր մարդիկ են եղել։ Գուջորատ նահանգի Մորբի քաղաքում 140 տարի առաջ կառուցված կամուրջը վերանորոգումից հետո վերջերս էր վերաբացվել։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը Թվիտերում գրառմամբ իր ցավակցությունն է փոխանցել Հնդկաստանի եղբայրական ժողովրդին և կառավարությանը։ Բրազիլիայում կիրակի օրը անցկացված նախագահական ընտրությունների երկրորդ փուլում հարավ-ամերիկյան խոշորագույն այս պետության գործող նախագահ Ժայր Բոլսոնարոն պարտվել է ձախ ուժերի թեկնածու նախկին նախագահ Լուիս Իգնասիո Լուլա դա Սիլվային։ Քվեների 99% հաշվարկի արդյունքում Լուլա դա Սիլվան ստացել է բրազիլացի ընտրողների 50.9%-ի, գործող նախագահը 49.1%-ի քվեները։ Ընտրությունների հաղթողը նախկինում 2003-ից 2011 թվականներին արդեն իսկ զբաղեցրել է Բրազիլիայի նախագահի պաշտոնը։ Նախընտրական արշավի ընթացքում նա շարունակաբար հայտարարում էր, որ հաղթանակի դեպքում իր կառավարության առաջնահերթ խնդիրն է լինելու պայքարը աղքատության դեմ։ Եվ քիչ առաջ խորհրդարանում լրագրողների հարցերին է պատասխանել զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասերյանը, առաջարկում եմ լսել մի հատված։ Սեպտեմբերի 16-ից հետո արդեն շուրջ անցել է 1.5 ամիս և նկարագրել ամբողջ 1.5 ամսվա զինված ուժերի գործունեությունը, դա կտևի 2, 3 և 4 ավելի ժամեր։ Ես խնդրում եմ մի քիչ հանգիստ հարցադրումները։ Հակառակորդի տարբեր ուղղություններով եղել են մի շարք խմբեր։ Մենք ունեցել ենք ոչ գծագրվող անհամաչափ առաջնագիծ, որովհետև գործողության արդյունքում առաջանում են և հակառակորդի մխրճումներ որոշ ուղղություններում, և մեր ստորաբաժանումները, որոնք գտնվում են համապատասխան ուղղություններում հակառակորդի շփման գծից առաջ, և դիրքային համապատասխան փոխհրաձգությունների արդյունքում հակառակորդի մխրճված ստորաբաժանումները իրենք հետ են քաշվել, նաև կրել են կորուստներ։ Դուք դրա մասին տեղյակ եք։ 60 12-ը մնացել են։ Ինչ եղավ 12-ի հետ մենք։ Որի բնամթերք է, այսպես ասենք, պիտի սպառվեր, իրենք կգնան։ Հակառակորդի ստորաբաժանումները տալով համապատասխան կորուստներ հետ են քաշվել։ Հենց այդ ջերմուկի ձեր ասացի ջերմուկի գերեվարների հետ փոխանակել, պարոն Ասելյան, ինչու՞ չա դա։ Գերեվարման համար, հակառակորդին գերեվարելու համար պետք է նրան ընդհուպ մոտենալ և մեր զինծառայողներին կյանքին վտանգ պատճառելով մենք դրան չենք գնացել հակառակորդին գերեվարելու համապատասխան դիրքային փոխհրաձգությունների արդյունքում հակառակորդը հետ է քաշվել, և ներկայդրությամբ մենք ջերմուկի ուղղությամբ ունենք գծագրված առաջնագիծ, որը ապահովում է ջերմուկ քաղաքի անվտանգությունը։ Եվ մի րոպե, ես հաց միշտ էլ պատասխանեմ ձեր հարցին, և նաև սեպտեմբերի 16-ից հետո ես եւս 2 անգամ այցելություն եմ ունեցել ջերմուկի ուղղություն, այնտեղ ամեն ինչ համակարգված է և իրադրությունը հարաբերական կայուն է։ Պարոն Ասրեն, 4.5 կիլոմետր հեռավորության վրա են շարունակում գտնվել ադրբեջանական զորքերը Ջերմուկ քաղաքից։ Հեռավորությունը դա փոխաբերական իմաստ ունի, որովհետև 4.5 կիլոմետր Ջերմուկ քաղաքը, բոլորը գիտեք, ունի գծագրում զորով երկարաձգված, և այդ 4.5 կիլոմետրը նշվում է հենց Ջերմուկի հյուսիս, արևելյան, վերջնամասի 4.5 հեռավորության վրա։ Եթե Ջերմուկի կենտրոնից եք դա հաշվում, ապա ինքը մոտ 5.5-6 կիլոմետր հեռավորության է։ Դիերը վերցնելու համար համապատասխան աշխատանք և կառավարության կողմից, և ազգային անվտանգության ծառայության կողմից, և պաշտպանության նախարարության կողմից ծավալված են, ընդամենը կարող են փաստել, որ ադրբեջանական կողմը դեռևս համապատասխան թույլտվություն, որպեսզի մեր համապատասխան ստորաբաժանումները մտնեն և որոնեն դիերի գտնվելու վայրերը, չկա այդպիսի թույլտվություն։ Իսկ ինչ վերաբերում է, որ դիտարկվում է, այո, եղել է այդպիսի դեպք, որ կա փաստը, կա, որ կուտականի ուղղությամբ մենք ունենք մեկ դիակ դիտարկվող, մեր անօթաչուխ շարքով դիտարկել ենք, դա գտնվում է հակառակորդի դիրքի մատուցներում, և այնտեղ մտնելու թույլտվություն դեռևս հակառակորդ չի։ Դուք այդ մեկը կներեք, մեկն է, թե տեսնում եք, էլի դիեր տեսնում եք։ Տեսնում ենք
միակ այդ դիակը։ Կան դիրքեր, որ հակառակորդը գտնվում է մեր պետական սահմանից հետ, կան դիրքեր, որ հակառակորդը գտնվում է մեր պետական սահմանից առաջ, ու այդպիսի ուղղություններ մի քանիսը կան։ Եվ նման պարագայում հաշվարկման դեպքում առաջանում են մակերեսային այդպիսի տարբերություններ։ Եվ 127, 130, 129, 132 տարբեր տեղերում կարող են հնչել տարբեր մակերեսներ։ Ոչ, դուք արդեն շեշտում եք, 130 կիլոմետր քառակուս սահմաններում մենք տարածքային կորուստներից, դա հաշվում եմ ես 2020 թվական ռազմական գործողությունների ավարտից հետո, որը մեր հաշվարկով ռազմատեղագրական ծառայության հաշվարկներով այդպես է, բայց այլ ընկերություններ, կազմակերպություններ կարող են հաշվարկները կատարել այլ ձևերով, այլ ձևաչափերով և հասնել ավելի ցածր կամ բարձր թվերով մակերեսային կորուստների։ Դրա համար մենք պետք է գրանցենք այն, ոչ թե 10 քառակուսի կիլոմետր, 12 քառակուսի կիլոմետր, պետք է արձանագրենք այն փաստը, որ հակառակորդը ադրբեջանի զինված ուժերը գտնում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, նորություններին հետևեք ազատություն.gt.am կայքեջում և սոցիալական ցանցերի մեր էջերում, իսկ լրատվական հաջորդ թողարկումը ժամը 29-ին է։